Անգիբարյան, ինչն էր պատճառը, որ դուք որոշեցիք հեղինակել նախագիծ, որով նախատեսվում է 50,000 դրամ հավելյա գումարը, որ տրվում է ծախսերի համար պատգամավորին, ավելացվի մինչև 250,000 դրամ դառնա։ Օրենքը ընդունվել է 2013 թվականին, իսկ 2013 թվականից հետո տեղի ունեցել բազմաթիվ փոփոխություններ, տնտեսական փոփոխություններ, Եվ բայց ամենակարևոր փոփոխությունը, որը տեղի ունեցել մեր երկրում, դա անցումն է խորհրդանական կառավարման համակարգի, ինչը ինքնին ենթադրում է պատգամավորների ավելի շատ ու ավելի ակտիվ ներգրավում պետական կառավարման համակարգում ակտիվ որոշումների կայացման գործընթացի հետ։ Մասնավորապես մեր պատգամավորները նաև հեղափոխության բերումով շատ ակտիվ են, ակտիվորեն այցելում են մարզեր, խորհրդանական դիվանագիտություն։ Այս հանգամանքների բերումով առաջացավ անհրաժեշտություն։ Նաև մեր 2.5 տարվա փորձի արդյունքում առաջացավ անհրաժեշտություն վերանայել օրենքը։ Այն Գիբարյան, հիմա անդիմադիների մոտ հարցեր են առաջանում, թե եթե ցանկանում է պատգամավորը այսպես հանդիպել, շփում ունենալ իր ընտրողների հետ, պետք է պարտադիր հավելյալ գումար տրվի, որպեսզի նա գնա եւ շփվի ընտրողների հետ։ Պատգամավորներին հավելյալ գումար չի տրվում։ Պատգամավորներին նյութական, տեխնիկական ծախսերի որոշակի քանակ է տրվում, ավելացվում, որի միջոցով հնարավոր է դառնում լիարժեք իրականացնել և կազմակերպել պատգամավորի իր գործունեությունից բխող աշխատանքը, այսքանը։ Այսինքն այստեղ խոսքը նրա մասին չի, որ պետք է հավելյալ վճարել, սա վճարում չի, սա եկամուտ չի, սա ծախսեր է, որը անհրաժեշտ է պետական պաշտոնյային, այս դեպքում պատգամավորին, իր գործունեությունը իրականացնելու համար։ 50,000 դրամը ինչու բավարար չէ։ Պատասխանեցի արդեն, շնորհակալություն։